Zerschenka Varella, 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 Merchumba Marella, Marella, Marella. Ես հրշեջի գործն էլ գործի, աննենց շտապ են կանչում, ոնց էլ շտապոգնություն կանչեն։ Համպեր եկելի տնաշեններ պաժարա, շատ սրտաճմլիկ գործա, աշկի դեմն ես տներա կպնում, սաղ գիշեր աշկը չի կպնում։ Միատ հումորով աշխատով ունենք, ջրիկ գյադայա, պաժարը հանգցնելու պահին նենց բոցերը անում, հանգում ենք, վայ ասում եմ արա, կրակ ես դու, պատրնդեզի օրենին, ինչ ասես կտենաս, հարսը լավ չի կարում թռնի կրակի վրով, պես են անգնում կրակի մեջ, մենք լյուբոյ կրակ մարում ենք, մեր կողքը մենակ օջախի ծուխն ա մխում։ Թե մոխնա ծխում, ժոր ջան, մի քիչ ուշադիր եղեք, մեզ կրակը մի գցեք, գազը չհանգցնելը հանգեցնում է հրդեհի, իսկ հրդեհը հանգեցնում ենք մենք, չէ, ես գործնել գործի, արա, կպավ։